Իսկ պատվերներից մեջ մեծ մասը մանկական է։ Լավն է եկել։ Շատ լավն է։ Սարգիսինն է։ Ինչ լավն է, Աստված իմ, հուսամ փոքր չի լինի։ Ինձ թվում է իդեալական չափ եմ պատվիրել։ Նայեք, Crocs-ները ու իրա հետ, հեսա նկարը կտեղադրեմ ոնց է պետք է լինի ինքը իրականում։ Սենց մի աշխարհ զրթու փրթ ա եկել, սենց անեմ, նայեք։ Մի աշխարհ զրթու փրթ ա եկել, որ սենց պետք է վրեն դնի երեխան ու շատ սիրուն ա լինելու, արդեն վստահ եմ։ Որակն էլ, երեխեք, ես չգիտեմ, սենց կադրից երևում ա թե չէ, բայց ես ասում եմ, կոշիկների դեպքում որակը իդեալական ա գալիս։ Ես էլ եմ մեր պրինցեսկայինը։ Ես էլ մեծ հաճույքով կհոգնի։ Պրինցեսա գրած։ Էսի ծնունդի համար նախատեսված պարագաներն ա էլի մի թիզի համար։ Սենց ցույց տամ, էլ չբացեմ։ Երբ որ ես վերցնում եմ պատվեր, մի հատ փորձում եմ գուշակեմ ինքը նախ ինչ ա, ում համար ա, նոր հետո բացում եմ։ Չգիտեմ ինչ ա միշտ տենց։ Լավ էլի, ինչ լավն ա։ Զոռով չի, աղջիկներին ինչ սիրուն ա։ Էսա սրա նկարը կդնեմ, գոտին ա մեջը։ Էս էլ ա ճուտիկին ա, էսի տղայի ա իհարկե։ Ճուտիկի համար ա։ Նախավերջինն ա։ Էս էլ թիթիզիկի ծնունդի համար նախատեսված ինչ-որ դեկորներ ա։ Էս ենթադրում եմ, պիտի ակնոցներ լինի, բայց ինձ չգիտեմ ինչի թվում ա, որտեղ մի հատ ա։ Ինձ սխալ ա թվում։ Ստեղ երկու ակնոց ա։ Տեսեք ինչքան լավն են։ Վստահ եմ շատ ա ուրախանալու Պուճուրը։ Ինքը էս վերջում իր ակնոցները փչացրել էր, մեկը իհարկե ակնոցներից։ Ու ես իրան ասել էի, էլ քեզ ակնոց չենք առնելու, դու փչացնում ես, չենք առնելու։ Unboxing-ը էսքանն էր, հետևիր ինձ, որ հանդիպենք հաջորդ unboxing-ներում։